Բարևձեզ, բարեկամներ։ Բաց TV-ն է նորից եթերում։ Բաց TV-ն, որը իր որոշ հաղորդումներ այս օրերին հատկապես սկսում է Մոսկվայից և ձեզ հետ ուղիղ կապի միջոցով կարողանում է շարունակել իր հանդիպումների շարքը։ Այսօր, ինչպես և խոստացել ենք, մեր տաղավարում հյուրընկալել ենք մեր ճանաչված էքստրասենս շաման Արման Այվազյանին։ Արման, բարև ձեզ։ Օրը բարի լինի, պարոն Հուշյան։ Ինչպես եք, ինչ փոփոխությունների ենք հասել։ Երաշխիքներից նախորդ հաղորդման, նախորդ հանդիպման ժամանակ ասած ձեր խոսքերից հետո ավելի եմ այսպես պնդացել, հավատով նայում եմ, որ ի վերջո ձեր ասած ժամանակահատվածում կարողանամ վերջնական այսպես ավելի ստաբիլացնել իմ ապակինման գործընթացը և կվերադառնամ շատ շուտով Երևան։ Այնպես որ շնորհակալ եմ քո կանխատեսումների համար, դրական առումով և իհարկե ընթացքում էլ գիտես, մեկ-մեկ զանգահարում եմ քեզ ամեն դժվար պահից առաջ, մենք առանձին հեռախոսազրույց ենք ունենում և այդ խորհուրդներիդ համար էլ անչափ շնորհակալ եմ, քանի որ դու իսկապես շատ ինքնատիպ մի անձնավորություն ես, ով զարմանալի այսպես հրաշագործ նաև կարող է բացահայտումներ անել։ Հիմա տես առաջին հարցը այսպիսին է. Մեր հասցեով ստացված մեծաթիվ SMS-ներում մեր ունկնդիրները բողոքում են, որտեղ ասում են, մենք շատ այսպես ակտիվ SMS-ներ ենք ուղարկում մեծաթիվ Արման Այվազյանին, բայց նա չգիտես ինչու շատ հաճախ լռում է։ Դա իրոք այդպես է, թե նման խնդիր կա։ Նման խնդիր կա, որովհետև ես մի օքի եմ, իրանք բարձր շատ են։ Այս պահի դրությամբ ունենք 258,000 չպատասխանած SMS, որը ստացվել է ընդհանուր առմամբ մարտ ամսվա ընթացքում։ Մեծաքանակ SMS-ները տարբեր երկրներից են, ավելի քան ԱՄՆ-ից, Մոսկվայից, Իտալիայից, Պորտուգալիայից, Չեխիայից, Նոր Սլովենիայից, Գերմանիայից, Ֆրանսիայից, ունենք նաև բազմաթիվ Ղարաբաղից ու բնականաբար մեր Հայաստանից։ Քանի որ SMS-ները բազմաթիվ են գալիս ու անթադ իմ մոտ այսպես ստացվում է այնպես, որ իջնում ենք ներքև, եթե ինչ-որ մեկի SMS-ը չեմ պատասխանել, նեղություն քաշեք, մեկ անգամ ևս գրեք, որպեսզի թարմացում լինի։ Ես չեմ կարա մի անգամից 258,000 SMS-ին պատասխանել, միաժամանակ գործունեություն անել ու ստանալ դրական արդյունք։ Բնականաբար պետք է մի փոքր սպասել հերթականության, որովհետև ես աշխատում եմ օնլայն տարբերակով միայն ժամը 19:00-ից հետո, որովհետև առավոտյան ժամը 1:30-ից մինչև 16:30 ես գտնվում եմ Տիգրանհեսի 67 հասեյում իմ գրասենյակում, ովքեր նախապես գրանցված են եղել 094-12-30-88 համարով։ Գալիս են, գրանցվում են իրենց աշխատանքները ըստ օրակարգի լինում են ու գնում են, քանի որ նաև ես աշխատում եմ այլ մարդկանց հետ, ովքեր երեխաներ են ու բարեգործական մի շարք ակցիաների եմ մասնակցում, հնարավոր է ինչ-որ SMS-ների, ինչ-որ հանդիպումներից ուշանամ, դրա համար ներողամիտ եղեք։ Ինչ անում եմ, ձեզ համար եմ անում։ Մի խոսքով կարող ենք ասել, որ կապը ձեր ունկնդիրների հետ դուք աշխատում եք այն ու ամենայնիվ այսպես մշտապես ապահովել։ Ավելին ասեմ, 22 ժամ օրվա մեջ։ 22 ժամ, հա, ինչու ոչ 24։ Պարոն Հուշյան, մեղք է, մի քիչ թողեք հանգստանամ ես էլ։ Դու եթե 2 ժամ ես բավականացնում ես հանգստանալու համար, դա վատ տարբերակ չի։ Աշխատում եմ, որովհետև մարդիկ անընդհատ ասում են մեր SMS-ներին ինչ ես պատասխանում, գիտակցում եմ, որ ներկապահին յուրաքանչյուր մարդու խնդիր իր համար առաջնայինը ու չկա այդ կրիտիկականը, բայց պետք է սպասենք նաև արդյունքների, սպասենք նաև այդ օրեր կան, հա, հատուկ ծիսակարգերի, որտեղ որ արում են տղամարդկանց համար, օրեր կան, որոնք արում են կանանց համար, ընտանեկան ծիսակարգեր, որոնց համար նախապատրաստվում է հերթական ինչ-որ մոմաթափություն, պատրաստվում է մեռոնով, բախրամով, բերխենիով աշխատելու հետևանքները, այսինքն պետք է յուրաքանչյուր էներգետիկա օգտագործել ըստ ժամանակահատվածի, որպեսզի ստանանք ճիշտ պատասխան, ճիշտ արդյունք։ Իսկ այն մարդիկ, ովքեր անընդհատ վրազում են ու չեն հասնում այդ էներգետիկան կլանել, այսինքն առաջանում է իրանց մոտ բացական, ինքնաբացական երևութային խնդիր, նման պարագայում ուշ է լինում նրանց այդ աշխատերը, որովհետև դա ինչպես ոչ եթերային ասված,
zbavum în incta carotiamp. Aisin că i-am vrea în camera sunt chilinum, chilinum, e imarasne chilinum. Mi pocări e re campionata, vă te sangasa smartu energetica e tașhatele, te vom emota pe stasni otis carasun irec or, nor vorșaki arsuncne, himnakan stasfumen. Aisin că chicane smart vor să așhatele, vin ca simme ci așhatele. Chicane manati ban. Երբեք չի եղել, այդ որ դու կանթատ ասում եք, չի ստացվում, խիա ուշանում եւ այլն, դա մի հատ հասկացեք, որ ձեր հետ աշխատելուց կա հատուկ դիսակարգերի օր։ Ինչի՞ որ դուք եթե ձեր խնդրեմ ասեցիք, ես ասեցի, всё, օքեյ, վերցրեցի, հենց այդ պահից սկսում եմ, ոչ, կհերթագրվում եմ մարդիկ, որպեսզի աշխատենք, ամնաբարդ աշխատանքը, որը ես ունեցել եմ նախորդ շաբաթվա ընթացքում, եղել է 84-59 վերջի բաժանորդակրիվը Լոս Անջելեսից, որը հարցը նախապես ես հիմա կկարդամ։ Ողջույն Արման, իմ մոտ ամենածայրահեղ իրավիճակներից մեկն եմ։ Նախկինում ես քեզ եւս մեկ անգամ դիմել եմ, դու ինձ նայել ես, ստացել եմ մեծ արդյունք, բայց այս անգամ անհավանական էր մի բան, որ ես մեջ տանը գտա մի իշ, որի պատճառով նախկինում 4 տարի առաջ ես կորցրեցի իմ երեխային։ Խնդրում եմ ուղարկեմ ձեզ այդ իրը, հասկացեք ինչի մասին է խոսքը։ Այստեղ նկարները կան իմ մոտ, թե ինչի իր մասին է խոսքը։ Իմ պատասխանից հետո սկսել եմ աշխատել ու արդեն անցել է ամիս 14 օր, արդյունքի պատասխաններ կարդում եմ։ Ողջույն Արման, այո, դուք ճիշտ եք, ես զիմեցի ու 4-5 օրվա ընթացքում ձեր ասած մարդու կոմից ստացա այս, որի շրջանակներում իմ երեխայի մոտ սկսվեց ճգնաժամային իրավիճակ, սակայն այսօր ձեր առաջիսակարգի միջոցով իմ երեխան կարողացել է ոտի կանգնել և 9.5 տարի առաջվանի չքայլելու հետևանքով սկսել է քայլել, նույնիսկ բժիշկներն են դրա համար զարմացել։ Խնդրում եմ բացատրել, ինչի մասին էր խոսքը։ Միան պարագայում խոսքը գնում է մի մարդու մորքուրի մասին, ով թուղթուգրի միջոցով երեխային անդանամալուց էր սարկել, որպեսզի քրոջը վրեժ խնդիր լիներ, ընտանեկան մի հերթական իրավիճակ։ Այսինքն, ես նաև, ինչպես գիտեք, աշխատում եմ թմրամիջոցներ օգտագործող մարդկանց հետ, ովքեր ունեն հոգեկան ավելի շատ, հա, լարվածություն, իրանց հետ ֆիզիոթերապիաներ ենք անցկացնում, թերապիաներ ու հոգե ավելի շատ աշխատում ենք, որպեսզի նրանց ոտքի հանենք։ Խոսքը գնում է 53-19 բաժանորդի հետ, որը դիմել է Մոսկվայում, սակայն իր եղբայրը գտնվում է այս պահին Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ողջույն Արման, բազմաթիվ անգամ եմ լսել ձեզ ու պատրաստ եմ ձեզ փոխանցել $133,000, որպես իմ եղբորը ոտի կանգնացեք, սակայն բազմաթիվ արդյունքներում չեմ կարողացել այդ ամենին հասնել, խնդրում եմ ինձ օգնել։ Պատասխանը միանշանակ տրվել է, ասվելով, որ ինձ 2,000 պետք չէ, քանի որ ես նման դեպքերում երեխաները, ովքեր մինչև 18 տարեկան են, ես աշխատում եմ անվճար ու այսօր լրացել է ուղիղ 3 ամիս, եւ այդ տղան, ով ուներ հոգեկան շատ մեծ ստրեսային իրավիճակներ, սկսել է կայունանալ ու ենթարկվել իր ընտանիքի անդամներին, մոռացել է հիմնահատակ, թե ինչ է թմրամիջոցը, եւ այսպես շարունակական իրավիճակով SMS-ները բոլորը կա շնորհակալական ձևերով։ Հաջորդ SMS-ը, որ շատ կուզենամ լսել, եղել է 1.6 ամիս առաջվանից, որտեղ ինձ ձեր միջոցով քննադատման ենթարկեցին։ Ողջույն Արման, ես ձեզ դիմել եմ 6 ամիս առաջ պարոն Խուշյանին նայելուց հետո։ Ձեր գնահատական գործողությունից ես ոչ մի արդյունք չի ստացել, սակայն արդեն անցել է 6 ամիս եւ ես ձեզնից շնորհակալ եմ, որտեղ ձեր ասած բոլոր կանխատեսումները, ինչպես որ նախկինում ես ձեզ դուք ինձ ասել եք ու ես ձեզ դիմել եի, չի տվել իրենց այն բացականը, որը որ ձեր միջոցով եղել է։ Շնորհակալ եմ պարոն Խուշյանին եւ ինձ ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ, որովհետեւ դուք արեցիք այն, ինչ որ չարա ոչ մի բժիշկ եւ ստացված արդյունքը ահա այսօր այստեղ ես իմ ընտանիքի հետ եմ։ Ու եւս էլի սենց նկարներ կան, տենց ուղակի ես որպեսզի չֆիքսեմ դա գաղտնիության ապավելու համար, այսպես կան։ Այսինքն, պետք չէ մի անգամից ծայրահեղ վիճակի դիմել, ուղղակի սպասել է պետ, որովհետև կան ծիսակարգեր, որով մարդիկ ուզում են մի անգամից 3-4 հատ անեմ, նման դեպքում մարդու էներգետիկան ամբողջությամբ քայքայվում է ու ավելի երկարատևելու է նրանց արդյունքը տեսնելը։ Սակայն եթե ես մի բան, որ պատասխանատվությամբ վերցնում եմ իմ վրա ու ասում եմ, որ ես կարամանեմ, ուրեմն դա ես վստահաբար ասում եմ, որ ես կարամանեմ։ Այո, ես կարամանեմ ու շարունակելու եմ ասել։
Arman, iarke, șat eta kire, întana pe șat ne nuzum, zer, așhatan kain, voci, naveles pe modikistanu tanal, inch metodica e kirarum, arman aivazian e ir, gursneucian în tatskum. Mihoskov, aina mene, inch kafaze, zer masnagitucian het, șat eta kirkunume, merum, ca din neri, unul, cozumen, el avelies pe mestvu, gahnic neri, ait masnagitucian gahnic neri, tirapete. Taiarke, zer gursne, Եվ դուք եք իրավասու որոշելու արժի, որ ավելի մոտ թողել մեր ունկնդրին ձեր գործներությանը, թե ոչ, բայց այնուամենայնիվ կա չէ մի մեթոդիկա, որով դուք կառուցում եք ձեր աշխատանքային գործներությունը։ Տվյալ պարագայում, եթե վերաբերվում է բացական նեգատիվ դաշտերի, այսինքն սև էներգետիկայի հետ գործունենք, թուղթուղի կամ նմանատիպ ասված ինչ-որ հետևանքների, նման մեթոդիկաները ես ինչ-որ ուսուցանում չեմ անում, այսինքն ես աշխատում եմ միայն իմ մեթոդիկաներով, իմ այն ունակությամբ, որով աշխատում եմ ավելի քան 24 տարի։ Ես չեմ փորձում ինչ-որ մեկին դասավանդել, ուչևէ փորձում ինչ-որ մեկին ինչ-որ մի բան ապացուցել, մարդը դիմել է, իր արդյունքը ստացել է։ Իսկ այն fake տարբերակներին, որոնք իրանց YouTube-յան էջում ես վերջերս գցել էին իմ հարցազրույցը ու ասում էին, որ խայտառակ բացահայտումներ են կարել Արման Այվազյանի մասին, ասեմ, որ նման fake տարբերակները ոնց գցել են, այնպես է ջնջվել են, բացի ինձանից իմ համարից ոչ մի այլ համարով չեմ օգտվում, 094-12-38-88, Արման Այվազյան Բախտագուշակ Facebook-յան էջում, Այվազյան Արման 78 իմ Instagram-յան էջում, և ինչպես WhatsApp Viber-ում արդեն նախնական իմ համարով ասվել էր։ Հասցեց Tigram-ես 67, աշխատում եմ 13:30-ից մինչև 18:30, այն մարդիկ, ովքեր ունեն հարցեր կամ ինչ-որ մի բան էլ չի ստացվել կամ ինչ-որ մի բան փորձում են ինչ-որ տարբերակի հարցեր պատասխանել, միմիայն իմ կոնտակտի կոնտենտների միջոցով դիմեք, այլ տարբերակներին չեմ պատասխանում, այլ fake տարբերակներին հարցերին չեմ պատասխանում։ Արման, կա մի հարց, որին կուզենայի այնուամենայնիվ, որ պատասխանեիր, խոսքը թուղթուղերի մասին է, ունկնդիրների մեծ մասը հարցում են, ի վերջո հարցեք Արման Այվազյանին, ինչ է իրենից ներկայացնում այդ չարաբաստիկ թուղթուղերը, ինչպես պայքարել այդ չարիքի դեմ։ Թուղթուղեր ասվածը մեզ հայտնի ավելի քան 40 և ավելի դարերից եկած պատմությունից, քրիստոնեությունից առաջ և քրիստոնեությունից հետո։ Դա մի էներգետիկ դաշտ է, որը մարդում բերում է ամենաբացական երևույթներին, վերացնում է նրա էներգետիկան, տալով նրան միայն այն բացականը, որով մարդը ցանկացել է։ Այսինքն, հիմնականում Հայաստանում օգտագործվում է ավելի քան 43 թուղթուղի միջոցներ, հիմնականում քրդական, եզդիական, ինչպես նաև մեր հարակից տարածքներում հայեր կան, որոնք զբաղվում են սև մոգություններով։ Դրա միջոցով մարդիկ ստանում են ընտանեկի բաժանում, ֆինանսականի կորուստ, նույնիսկ ընտանեկան իրավիճակների վերջնական բացազատում, և ավելին ասեմ, մարդկանց շրջանը, մի շարք մարդկանց շրջաններում այս վերջերս գալիս է, որ երեխա չունենալու հատկությունը կամ ունենալուց հետո միայն հիվանդ, որպեսզի բաժանում ունի։ Այսինքն նախանձի չարի հետևանքն է, մարդու նախկինում անեսքի հետևանքը այսօրվա դրությամբ նաև ավելի վատ ձևով առաջացել է թուղթուղերը, սակայն ասեմ, որ նավսը անեսքը ավելի ուժեղ դեր ունի, որտեղ բառացի ստեղծված մարդու ենթագիտակցաբար ուղեղից ստացված բջիջների միկրոմասնիկային հատվածից առաջացած ալիքային էտապ է, որի հետևանքով մարդու էներգետիկան ստանում է, և այդ բացական էներգետիկայով հետագայում նաև կարող է փոխանցվել 7-8 պորտենկոմ։ Իսկ թուղթուղերը կոնկրետ ստաբիլացված կոնկրետ անձի ընտանիքի հետևանք է, որը կարող է մինչև 3 պորտից ոչ ավել փոխանցվի։ Արման, գիտես, իհարկե, այս թեմային մենք դեռ կանգնադառնանք, որտեղ ես որքան հասկացա թուղթուղերի չարաբաստիկ այդ էպոքայում միշտ եղել է, կա և շարունակվում է, և ցավոք հատկապես մեր հայրենակիցներ Տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության տարածքում և մի շարք հարակից տարածքներում առաջացած խնդիրներում, այո, շատ են, որովհետև կամ բնակլիմայական բոլոր այն պայմանները, որ անեն իրերի
ցանկացած իրավիճակներում առաջացած ինչ որ մետաղադրամների, հա ժամացույցների, նվերների կամ նկարների միջոցով անեն դա։ Այսինքն ցանկացած ամեն ինչի վրա կարող անեն։ Ինչի՞ մեզ անդած շեշտում ուշադիր եղեք ձեր ժամացույցին, ուշադիր եղեք ձեր այն իրերին, որը նվիրում են։ Մեկ թողեք տան մեջ երկու հայելի իրար նայեն։ Ուշադիր եղեք ձեր սեփական թալիսմանին։ Ուշադիր եղեք ամենաառաջնահերթ սրբապատկերներին, որ չդնեք մութ վայրում։ Ուշադիր եղեք մետաղադրամներին, որը որ գտել եք գետնից։ Ուշադիր եղեք նկարների, հա, որը որ անհայտ պայմաններում կարող է անհայտանալ ձեր տանից։ Ուշադիր եղեք մետաղական ինչ-որ փայփլուն իրերի, որը կարող է անհատանալ, հետո կարող եք ինչ-որ ժամանակահատվածում գտնել։ Ամենաառաջին հերթին մարդ կարող է, ինչպես կարող է հասկանալ իր վրա ընդհանրապես սև էներգետիկա թե ոչ։ Եթե մարդու քունը անընդհատ տանում է, կա թեթևակի գլխացավ, մարդ անընդհատ ընկնում է ինչ-որ դեպրեսիային իրավիճակի մեջ, չի հասկանում, թե իր հետ կապված ինչի է, որ նոր կար ամեն ինչ լավ էր, հիմա միանգամից անդուտն է գլորվում։ Այս հիմնական այսինքն մարդու մոտ տալիս է ավելի շատ ինքնաբացասական, ոչ ինքնակառավարման հետևանք, եւ որովհետեւ մարդու տալիս է այդ ամբողջական ակուստիկան, որը որ ոչմի մարդու ենթագիտակցություն, ինքը ամբողջությամբ ջարջախվում է։ Դրա հետևանքով մարդու նույնիսկ կարող են սարքել թմրամոլ, ալկոգոլային ինչ-որ խմիչքների հետևանքով, կամ ամենաշատը ներկապային Հայաստանում օգտագործվում է կանացի որոշակի, հա, անեսքի ու գրերի հետևանքով առաջացած, որը կարող են փոխանցել խմիչքի միջոցով։ Եվ բնականաբար տղամարդուն տալով ամբողջական օրգանիզմի քայքայում և սենդրոմի հոտական մեթոդով կապել այդ մարդուն իրար հետ։ Այսինքն տվյալ պարագայում մարդիկ իրանց հետ բերում են ամենաբացականը, որը որ կա։ Բարձր։ Դες մեր ունկնդիրների չաթերը հարցնում են, հաճախ դուք ձեր հանդիպման ժամանակ, ձեր զրույցի ընթացքում օգտագործում եք նաև նախորդ տեսագրված նյութեր։ Դա ավելի հետաքրքիր է դարձվում հանդիպում ձեզ հետ, այդպիսի կարծիք են հայտնել մեր ունկնդիրներից մի քանիսը։ Մենք այսօր կամ առաջիկայում ունենք նման նախաձեռնություն, կլինեն նման տեսանյութեր, որոնք կարող են ընդհանուր արդյունք։ Այո, պարոն Հուշյան, կլինեն անպայման, որովհետև իմ YouTube-յան ալիքը դարձյալ աշխատելու է, ու քանի որ շատ ծանաբեռնված էի, ես նոր ինչ-որ նյութ բազմաթիվ տեսադարանային արխիվ ունեմ, որը անպայման շատ շուտով իմ YouTube-յան ալիքում կտեղադրվեն։ Ճիշտ ասած, ինչպես ես նախապես խոստացել էի, երբ որ դառնան մեծ քանակությամբ նոր կսկսեմ, բայց մեծ ակտիվությամբ արդեն Էքստասին Շաման, Արման Այվազյան կամ Արման Այվազյան YouTube-յան երբ որ գրեն, ֆոլոները կտեսնեն, որ այնտեղ բազմաթիվ իրանց հարցերի պատասխաններ արդեն կա։ Գիտես, մենք եթե նկատել ես, աստղաբան հոգեբան Լուսի Հակոբյանի հետ ամեն հանդիպումից առաջ խոսում ենք լուսնային օրերի մասին։ Եվ ահա ես կուզենայի, որ քեզ այդ զրույցում էլ մենք հաղորդման վերջում անդրադառնային առաջիկա այն բացահայտումներին, որոնց մասին դուք կուզենաք անպայման տեղյակ պահել մեր ունկնդիրներին։ Այսօր ունենք բացահայտումներ, կանխատեսումներ, որոնք համարում եք շատ կարևոր։ Իհարկե, ըստ լուսնային գրաֆիկի մենք ունենք այս ժամանակահատվածում մի փոքր սիմպտոմատիկ իրավիճակներ, կունենանք ավելի շատ ջրհոսի համար շատ դրական ժամանակահատված եւ աղեղնավորի։ Կույսերին զգուշացնում եմ, որ մի քիչ լարվածություն կլինի անձնական կյանքում, իսկ մնացած ամենակարևոր առույցների համար մեծ փոփոխություն կլինի անձնական գործունեության ժամանակահատվածում, որովհետև առույցները այս 3 ամիսների ընթացքում իրենց դիրքը կփոխեն ու կդառնան ավելի սիմետրիկ, ավելի հստակ իրենց գործերում։ Ֆինանսական առումով միանշանակ ջրհոսները ավելի առաջ կլինեն։
De պայմանավորենք, որ մեր ամեն հանդիպման վերջում դուք այդ ինչպես ասում են կանխատեսումները, բացահայտումները ներկայացնենք մեր օգնդիներին։ Սիրով, ինչի՞ չէ։ Դե ես ուզում եմ այսօրվա համար էլ շնորհակալություն հայտնել։ Կարծում եմ, որ ամեն հանդիպումը Էքստրասենս Շաման Այվազյանի հետ մեր ունկնդիրը իսկապես մեծ հետաքրքրությամբ է սպասում և փորձենք հուսախապշանել Արման, ամենակարևորը աշխատեք անպայման հնարավորության սահմաններում պատասխանել այն բոլոր SMS-ներին, որոնք դուք ստանում եք, ես հասկանում եմ դրանք անթիվ անհամար են, բայց դուք եք ընտրել այդ ճանապարհը, դուք եք որոշել, որ Անպայման, պարոն Խոշյան, սիրով կաշխատեմ ավելի շատ պատասխանել, ուղղակի թիվ քանի գնում ավելի է շատանում, իսկ այն SMS-ներին, որոնք չեն պատասխանել ու ընկել են ամենաներքևի հատվածում, խնդրեմ ուղղակի թարմացում տալ, թե ես անընդհատ իմ կոլեկտիվային աշխատանքի մարդկանց հետ փորձում եմ անընդհատ թարմացնել ու սիրով պատասխանել ձեր բոլոր հարցերին. Շնորհակալություն Արման, այսօրվա համար ևս, ուզում եմ ձեզ մաղթել նույնպես առողջություն, որովհետև գիտեմ, որ դա իսկապես բոլորից է պետք և միայն առողջ այսպես ապրելակերպի շնորհիվ կարող ես շարունակել նաև քո աշխատանքային գործունեությունը, իսկ դու իսկապես անչափ ծանրաբեռնված այսպես գրաֆիկով ես աշխատում և ես հասկանում եմ, թե ինչ ճիգեր են քեզանից այդ ամենը պահանջում։ Սիրով պարոն Խոշյան, աշխատեմ ավելի շատ ձեզ հետ լինել, ձեզ է քաջ առողջություն եմ ցանկանում, ամենալավն ու բարին։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այսօր մենք հեռավար տարբերակով հերթական ուղիղ կապն էինք հաստատել Երևանի հետ, մեր տաղավարում աշխատում էր Էքստրասենս Շաման Արման Այվազյանը, որի հետ արդեն պայմանավորվել ենք, որ պարբերաբար հանդիպելու ենք բաց TV-ի եթերում։ Այսօր այսքանը, ցտեսություն։